Բարև ձեզ, ATV 12 հեռուստատեսության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է տեղավորում աշխատում է Սոնա Տոնականյանը, անցնենք օրվա լրահոսին։ Ճշտամի շարունակում է կրակային կիզակետում պահել Ստեփանակերտ և Շուշի քաղաքները։ Երեք հայկական կողմ հարվածեց Գյանջայի պատմական գանձակի ռազմական օդանավակայանին, ինչը ևս չսանձեց Ճշտամուն Նենք քայլերը։ Հրթիռակոծվեց ոչ միայն Ստեփանակերտը, այլ նաև Շուշին։ Այնուհետև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Թվիտերում հրապարակեց ադրբեջանական բանակի հերոսության մասին և րոպե անց ջնջեց հրապարակումը, ինչին հաջորդեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից հրապարակված փախուստ մատաղիսից վավերագրությունը։ Հիշեցնենք, նախորդին ադրբեջանական կողմ հայտարարել էր, թե գրավել են մատաղիսը։ Ինչպես ադրբեջանական կողմը արած այդ հայտարարությունը, այնպես էլ մի շարք այլ հայտարարություններ իրականության հետ ընդհանուր եզրեր գտնելը դժվար է կամ հեռու է իրականությունից։ Այսօր իրականության հետ ոչ մի ձև չարերեսվող հայտարարություն տարածեցին, թե Հայաստանի զինված ուժերը հրթիռակոծում են ադրբեջանական տարածքներ։ Բանն այն է, որ հայտարարություն տարածելիս որևէ պաշտոնական փաստ չի ներկայացվում պաշտոնական Բաքվի կողմից։ Այս պահին ևս շարունակվում են ինտենսիվ մարտերը Արցախում։ Պաշտպանության բանակն իր առջև դրված մարտական պարտականությունը փայլուն կատարում է, ազգին հասցնելով խոստում դարձած հաղորդագրությունը. «Հաղթելու ենք»։ Վրաստանի ներքին գործերի նախարարությունից հայտարարում են, որ Վրաստանի տարածքով Ադրբեջան զենք տեղափոխելու մասին լուրերը կեղծ են։ Վրացական կողմի դիրքորոշումը բեռնափոխադրման վերաբերյալ միանշանակ է և այն հնչեցվել է ազգային անվտանգության խորհրդի Երևան նիստում։ Վրաստանը դադարեցրել է երկու երկրների կողմից ռազմական բեռներ փոխադրելու թույլտվությունների տրամադրումը։ Այնուամենայնիվ, դա չի տարածվում քաղաքացիական նշանակության բեռների վրա։ Եվ Վրաստանը կշարունակի կատարել այդ ուղղությամբ իր պարտավորությունները, ինչպես երրորդ երկրների, այնպես էլ մեր հարևանների նկատմամբ։ Մենք նկատում ենք, որ սոցիալական հարթակներում տարածվում են տարատեսակ ապատեղեկատվություններ և կեղծիքներ, թե իբր զենք է տեղափոխվում Վրաստանով։ Վերջերս տեղեկություն տարածվեց, որ Վրաստանի տարածքով Ադրբեջան են բերվել զենքեր, ինչը բացահայտ ապատեղեկատվություն է, ասել է Վրաստանի արտաքին գործերի փոխնախարար Լաշա Դարսալյան։ Արցախին աջակցության ծրագիրը Ջավախքում շարունակվում է։ Ջավախքի երիտասարդությունը սպասում է պետական սահման հատելու առաջին իսկ հնարավորությանը, որպեսզի հասնեն Արցախ և միանան նրանց, ովքեր ագրեսորներին խաղաղություն են բարտադրելու։ Մինչ այդ յուրաքանչյուր գյուղ նյութական և հոգևոր զորակցությունն է հայտնում մարտի դաշտում հաղթանակ կերտող եղբայրներին։ Ջավախքի գրեթե բոլոր գյուղերում երիտասարդները վաղ առավոտից սկսում են դրամական հանգանակություն, ինչպես նաև հավաքված գյուղմթերքն են վաճառում, որպեսզի գումարային փոխանցում կատարեն հայ զինվորին, իսկ օրվա վերջում սուրբ աղոթքով զորակցում։ Ձեզ ներկայացվող տեսանները Բեժանո գյուղում է արված, իսկ վաղը ժամը 13:00-ին խաղաղ ակցիա իրականացվելու ախալքալակում։ Նախաձեռնողները հորդորում են ակցիայի մասնակիցներին ներկայանալ համավարակային պայմանների թելադրած նորմերին համապատասխան, կրել դիմակներ և պահպանել սոցիալական հեռավորությունը։ Ինչպես տեղյակ են, վաղը ամբողջ գումարը պետք է տեղափոխվի արդեն հիմնադարան։ Մարդիկ հավաքվելու են շատ մարդալինելու, դրա համար ուզում ենք, որ ամեն մեկը լինեն մասկով, որպեսզի այս կորոնավիրուսի տարածումը ավելի շատ չշատանա։ Ուզում եմ կոչանել մեր ընկեր և հարևան երկրների նախագահներին հնարավորինս արագ սկսել բանակցությունները։ Ուզում եմ կոչանել դեսկալացիայի և կրակի դադարեցման, հայտարարել է Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Ուզում եմ Մինսկի խմբին դիմել համանախագահներին, նրանք ևս այս հակամարտության գործում հատուկ պատասխանատվություն ունեն։ Մենք կարող ենք մեր երկիրը բանակցությունների վայր դարձնել։ Պատրաստ ենք այն ամենին, ինչ կողմերը կցանկանան։ Ուզում եմ նաև Եվրամիությանը դիմել։ Մենք տարածաշրջանի բոլոր երեք երկրներս արևելյան գործընկերության անդամ ենք։ Եթե դա ինչ-որ բան նշանակում է, իսկ ես համոզված եմ, որ շատ բան է նշանակում, ուրեմն մեր այս տարածաշրջանում մեր կայունությունն ու խաղաղությունը ԵՄ-ի շահերից են։ Եվրամիությունը պետք է իր ուժերն օգտագործի խաղաղության և դեսկալացիայի հասնելու նպատակով։ Մեր քաղաքացիների համար խաղաղությունից ու կայունությունից թանկ բան չկա, ասել է նախագահ Զուրաբիշվիլին։ Անցնենք համավարակի տեմպերին։ Մեր երկրում գրանցվել է կորոնավիրուսով վարակման 578 նոր դեպք, ապաքինվել է 375 հոգի։ Այս մասին տեղեկությունը թարմացվել է կառավարության կողմից ստեղծված stopcov.gov.gh-ում։ Այսպիսով, այս պահի դրությամբ Վրաստանում հաստատված է նոր կորոնավիրուսի 8656 դեպք, ապաքինվել է ևս 375 պացիենտ և ապաքինվածների թիվը կազմում է 4619։ Կորոնավիրուսի հետևանքով երկրում մահացել է ևս 2 մարդ, ընդհանուր առմամբ զոհերի թիվը հասել է
52-ի, կարանտինի ռեժիմում մնում է 5392 մարդ, ստացիոնար հսկողության տակ է 836-ը, բացի այդ COVID հյուրանոցում գտնվող անձանց թիվը հասնում է 100-ի, բուժման նպատակով Վրաստան է տեղափոխվել 41 քաղաքացի, հիշեցնենք 3 Վրաստանում արձանագրվել էր կորոնավիրուսի 554 դեպք, մահացել էր 2 մարդ։ Ախաքալակում կորոնավիրուսով հաստատված 3 դեպք կա, հիվանդները գտնվում են Թբիլիսիի տարբեր հիվանդանոցներում։ Վարակվածներից մեկը Կրետո բանկի աշխատակից է, հետևաբես բանկն այսօր կարանտինի է անցել։ Այս պահին Կրետո բանկի աշխատակիցները թեստավորվում են։ Ախաքալակում շուրջ 50 մարդ գտնվում է ինքնամեկուսացման մեջ, կորոնավիրուսային վարակի առաջին դեպքը նախորդ շաբաթ էր գրանցվել։ Այսքանն էինք առանձնացրել այսօրվա լրատվությունից, խաղաղ և առողջ մնացեք, կհանդիպենք։